Բարեկարգ, հարմարավետ, կանաչ Երևանից կարգախոսը հասավ նաև մայրաքաղաքի Աչափնյակ վարչական շրջան։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ավականու թիմը քաղաքապետի թեկնածու Նաիրա Զոհրաբյանի գլխավորությամբ հերթական քայլարշավը սկսեց Թումոյի մոտից։ Սեպտեմբերի 23-ին կայանալիք ընտրությունը Նաիրա Զոհրաբյանի խոսքով վերջին 20 եւ ավելի տարվա ընթացքում եզակի հնարավորությունը լինելու արդար քվեով ձևավորելու քաղաքային իշխանություն։ Թեկնածու ուժերից ԲՀԿ-ն այսօր միակն է, որ Երևանցու սեղանին է դրել մի քանի 100 միլիոն դոլարանոց ներդրումային փաթեթ, որը լուծում է մայրաքաղաքի բոլոր հիմնական խնդիրները։ Քայլերթի ընթացքում աչափնյակցիներին պատմում էր Նաիրա Զոհրաբյանը։ Բարգավաճ Հայաստանը միակ քաղաքական ուժն է, որ Երևանցու սեղանին դրել է Երևանի, Աչափնյակի, Արաբկիրի, Շենգավիթի, Էրեբունու, մեր բոլոր վարչական շրջանների համակարգային խնդիրները լուծելու խոշոր ներդրումային փաթեթներ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Մենք ձեզ հավատում ենք, կփոխես։ Շատ դու խոր խելքով Երևանի քին քաղաքապետ ժողովուրդ ջան։ Мы с вами. Большое спасибо. И все мы за вас. Вы должны победить. Большое спасибо. Վստահեք, ես ձեր հույսերը կարդարացնեմ բոլորիդ։ Սարեր են գոյացել տարբեր տեղերում։ Սանիտեկի հարցը անպայման պետք է լուծեն։ Հեսա սանիտեկը ստեղ է, բայց պետք է այդ հարցերը լուծեն։ Դիմում ենք սանիտեկի, որ իր պարտականությունը լավ կատարի, ճիշտ կատարի։ Հարցի 23-ից հետո իրավիճակ է փոխվելու։ Անցնելով տարբեր աստիճանի վթարային շենքերով հարուստ Աչափնյակ վարչական շրջանի փողոցներով ԲՀԿ ավականու թեկնածուների քայլարշավը հասավ հանրահավաքի վայր։ Մայրաքաղաքի կառավարման ղեկը ստանձնելու հայտ ներկայացնող ավականու թեկնածուներն իրենց ելույթներում ընդգծեցին. Լարված նախընտրական պրոցեսում ԲՀԿ-ն չունի որևէ թշնամի և կարևորում է, որ Երևանը մաքրվի ոչ միայն սանիտեկի չհավաքած աղբից, այլև անցյալից մնացած ատելության մթնոլորտից։ Մենք ստեղ ասֆալտ ենք փռելու և գաճ ենք ծեփելու, եթե փռելու ենք միայն ասֆալտ, եթե ծեփելու ենք միայն գաճ, Երևանում մենք այլ բան չունենք անելու, եւ Հայաստանում, դա մեր մոտեցումն է, բոլորը մեր գործընկերներն են, խաղաղ, սիրով, համերաշխ եւ ուրախ, եթե մի գործի մեջ ուրախություն չկա, հավատացեք, այդ գործից լավ բան երբեք դուրս չի գա։ Մենք իրավունք չունենք Երևանը դարձնել քաղաքական մարտադաշտ։ Մենք իրավունք չունենք Երևանը կիսել, մերոնք, ձերոնք, սպիտակ, սև, շականակագույն, չգիտեմ, մենք այդ իրավունքը չունենք։ Մենք բոլորս հավասար ապրում ենք այդ վթարային շենքերում, նստում ենք այդ ահռելի, չգիտեմ, այդ մարշրուտկա կոչվածը և չգիտեն կհասնենք տեղ թե չէ։ Այդ բոլոր խնդիրների լուծման եղանակները ներառված են Բարգավաճ Հայաստան կուսակցության ծրագրի մեջ։ Աչափնյակ վարչական շրջանում խորթային տարիներից հետո կիսակառույց վիճակում մնաց մետրոյի կայարանի հարցը։ Մեր ծրագրային դրույթներում մենք շատ հստակ սահմանում ենք եւ մատնանշում ենք, որ մայրաքաղաք Երևանում մետրոյի կառուցման աշխատանքները հնարավոր են եւ առաջինը իրականացվելու է հենց Աչափնյակ շրջանում մետրոյի վերաբացման աշխատանքները։ ԲՀԿ քաղաքապետի թեկնածու Նաիրա Զոհրաբյանի խորհրդարանական կուսակից ընկերները ոչ միայն անդրադարձան Երևանը 21-րդ դարի մայրաքաղաք դարձնող ԲՀԿ ծրագրի առանձին դրույթներին, այլև իրենց խոսքում հիմնավորեցին, թե ինչու է Երևանին անհրաժեշտ հենց Նաիրա Զոհրաբյանի պես քաղաքապետ։ Ինչու Նաիրա Զոհրաբյան, տեսեք, բազմապրոֆիլ գործիչ է, 11 տարվա պարլամենտական գործունեությունը, հանձնաժողովի նախագահ, փորձառություն չի դա, որ բարձրագույն անդամ կառավարության հարցադրումներ է կատարում։ Հիմա երկրորդը, եկեք մի հատ շատ հստակ մի քանի հարցադրում անեմ։ Այսօր քաղաքի բյուջեն, հարցնում եմ, բավարար է, որ մեր բոլոր հարցերը լուծվի։ Ոչ, բավարար չէ։ Բա ով կարող է այդ բյուջեն լցնի։ Որ մեծ քաղաքական հզոր գործիչը կարող է այնպես կազմակերպի, որ այդ բյուջեն լցվի։ Միայն Գագիկ Ծառուկյանը։ Համաձայնեք այս հարցադրման։ Նույնիսկ Տիկին Զորաբյանը երևի չգիտի, իրենց հարևաններից մեկը ինձ հետ մի անգամ կիսվում էր եւ ասեց, գիտեք ինչ կա,
Զորաբյանից տան դուռը ընդհանրապես չի փակվում։ Որ ժամին որ գնաս, դուռը բաց է, դուռը բաց է։ Այսինքն Զորաբյանը ուզում է, որ Երևանը լինի այնպիսի Երևան, որ մենք լինենք այնքան ապահով, որ կարողանանք նույնիսկ մեր տան դռները չփակել եւ ոչինչից չվախենանք, ունենանք ապահովություն։ ԲՀԿ նախընտրական ծրագրին ծանոթանալու եկած աչափնյակցիներին Նաիրա Զորաբյանը վստահեցրեց. Երևանի բոլոր խնդիրները լուծելի են։ Պարզապես պետք է ընտրել այնպիսի քաղաքական ուժի եւ քաղաքապետի այնպիսի տեխնացուի, որոնք ունեն մաքուր անցյալ, քաղաքական տպավորիչ կենսագրություն եւ որոնք զրո հանդուրժողականություն են ցույց տալու կոռուպցիային, քաղաքային արդյունավետ կառավարումն իրականացնելու են պրոֆեսիոնալ թիմով եւ միջազգային հեղինակավոր ներդրողների հետ գործակցությամբ։ Մեկ բան եմ հորդորում ձեզ. Սեպտեմբերի 23-ին, երբ որ գնաք ընտրության, չգնաք ընտրության տարատեսակ էֆորիաների եւ տարատեսակ ճնշումների տակ։ Էֆորիաները անցնելու են։ Ձեր խնդիրները չեն լուծվելու։ Ձեր խնդիրները կլուծվեն միայն այն դեպքում, եթե դուք ձեր վստահության քվեն տաք այն քաղաքական ուժին, որը ասում է. «Ահա ես, ահա իմ ծրագիրը, ահա քաղաքապետի իմ տեխնացուն, ով ասում է, ես եկել եմ ձեզ ծառայելու, ով ասում է, ես պատրաստ եմ խոնարհաբար ձեզ ծառայելու, եւ այն քաղաքական թիվը, ով ասում է, ահա լուծումները եւ ահա ռեսուրսները, ահա ներդրումները, որի միջոցով մենք լուծելու ենք Երևանի խնդիրները, սիրելիներս, առանց լուրջ օտար երկրա ներդրումների Երևանի խնդիրները չեն լուծելու, չհավատակ»։ Դուխով խնդիրներ չեն լուծվելու։ Դուխը լավ է, շատ լավ է։ Մեր դուխն էլ ա տեղը, մեր խելքն էլ ա տեղը, բայց դուխի հետ միասին պետք են ռեալ ծրագրեր, պետք են ռեալ ռեսուրսներ։ Իր ելույթում Նաիրա Զորաբյանը անհեթեթ համարեց վերջին օրերին մամուլում շրջանառվող մի ապատեղեկացություն, թե իբր ԲՀԿ-ն 2008-ի մարտի 1-ին կողմ է քվյարկել Երևանում արտակարգ դրություն մցնելու նախագծին։ Դա օրենքի նախագիծ չի եղել, դա եղել է նախագահ Ռոբերտ Քոչարյանի հրամանագիրը, որը չի դրվել քվյարկության եւ չէր կարող քվյարկել։ Սխալ է արել Ռոբերտ Քոչարյանը, որ տենց հրամանագիր ա ստորագրել։ Տարեք, կախեք բոլոր նրանց, ովքեր սխալ հրամանագիր են բերել։ Ազգային ժողովը, բարգավաճ Հայաստանը, դաշնակցությունը կամ որևէ այլ քաղաքական ուժ չեր կարող քվյարկել մի հրամանագրի, որը նախագիծ չի, որը չեր կարող դրվել քվյարկության։ Ես հասկանում եմ, տգետ են, որտեղ ամենավտանգավոր բանը մարտնչող տգիտությունն է։ Վերջում ԲՀԿ քաղաքապետի տեխնացու Նաիրա Զորաբյանը եւս մեկ անգամ հիշեցրեց. ԲՀԿ-ն ճունի ճշտամիներ մրցակից ուժերի շարքում։ ԲՀԿ-ի ճշտամիներն են աղքատությունը, հուսահատությունը, արտագաղթը։ Ահա այս եւ Երևանի մյուս խնդիրներին է բարգավաճ Հայաստանը հայտարարում պատերազմ։ Միասին մենք հաղթելու ենք աղքատությանը, մենք հաղթելու ենք արտագաղթին, մենք հաղթելու ենք գործազրկությանը եւ մենք ամենակարևորը հաղթելու ենք հուսալքությանը։ Ժպիտը երբեք չպիտի իջնի ձեր դեմքերից։ Շնորհակալ եմ եւ բարի օր ու բարի ընտրություն մեզ բոլորիս։